Երեք ուշ երեկոյան Վանաձոր Ալավերդի ավտոճանապարհի 27-րդ կիլոմետրում 30S-ու 912 պետհամարանիշի մուգ կապույտ Opel Vectra մակնիշի ավտոմեքենան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց և գլորվել դեպետ գետը։ Այս մասին ահազանգ է ստացվել ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի 5-րդ վաշտի հերթապահությունում։ Ժամը 22-ի սահմանում Opel մակնիշի մեքենան դուրս գալով երթևեկելի մասից բախվել է գետը, կամուրջից թռել է գետը, դա Վանաձոր Ալավերդի 27-րդ կիլոմետր ճանապարհահատվածից։ Ըստ նախնական տվյալների, մեքենան ճանապարհի երթևեկելի գոտուց դուրս գալով բախվել է ճանապարհահատվածի արգելապատնեշին, գլորվել գետը։ Մեքենայի վարորդին, Վանաձոր քաղաքի բնակիչ 1973 թվականին ծնված Էդուարդ Գևորքյանին, գիշերը ժամը 2-ին շտապօգնության մեքենայով տեղափոխել են Վանաձորի հիվանդանոցային համալիր կենտրոն։ Հետազոտություններից հետո ախտորոշվել է գանգուղեղի ցնցում, գլխի փափուկ հյուսվածների սալջարդ վերքեր, ողնաշարի պարանոցային հատվածի ողերի կոտրվածք, 7-րդ ողի կոտրվածք։ Հիվանդի ընդհանուր վիճակը միջին ծանրության է, ցույց է տրվել առաջին բուժօգնությունը, այժմ վիճակը կայուն է։ Բժիշկները հավաստիացնում են, որ Էդուարդ Գևորքյանի կյանքին վտանգ չի սպառնում։ Նրա հարազատները հիվանդանոցում մեզ տեղեկացրին, որ վարորդը մեքենայում մենակ է եղել։ Մեքենան հոկտեմբերի 5-ի առավոտյան Լոռու մարզի փրկարար ծառայության կողմից դուրս է բերվել գետից։ Մեքենան դուրս է բերել առավոտյան ժամը 12-ի սահմաններում, տեղափոխվել է 5-րդ սպայական վաշտի հատուկ պահպանվող տարածք, սպային գտնվում է պահպանվող տարածքում։ Կատարվում է նախաքննություն։ Նարինե Մաթևոսյան, Տաթև Ղազարյան, Վանաձոր Միջհեռուստաընկերություն, հատուկ հորիզոնի համար։